Հայաստանի հավաքականը ազգերի լիգայի շրջանակներում սկսում է իր հերթական արշավը։ Ահա եւ այդ խաղերին ընթարաջ որոշեցինք պատրաստել մի այնպիսի տեսանյութ, որտեղ կխոսենք մեր ընտրանուն վերաբերվող տարբեր հարցերից, ընդհանուր կազմից, հրավիրված ֆուտբոլիստներից, ով ինչ վիճակով է մոտենում գալիք հանդիպումներին, ու ինչ է պետք անել, որ գոնե այս անգամ հաջողությունը մեր դուրն էլ թագի։ Այսօր Հայաստանի հավաքականի մասին ամեն ինչ։ Հոլովակի ստեղծմանը մեծապես նպաստեց, աջակցեց Interfootball.am կայքի գլխավոր խմբագիր, Պուտարենայի հաղորդավարներից մեր ընկեր Միքայելը։ Ինչի համար շնորհակալություն հայտնենք նրան։ Ձեզ էլ հաճելի դիտում մաղթելով, շարժվենք առաջ։ Նախ համառոտ խոսենք վերջին երկու ընկերական հանդիպումներից։ Ընդհանուր առմամբ այս խաղերում հավաքականը վատ տպավորություն չթողեց։ Պետրակովը նույնիսկ մի շարք փորձարկումներ արեց։ Այո, այդ էքսպերիմենտները գլոբալ գույներով չէին արտահայտված, սակայն մի քանի նոր խաղացողների տեսանք, որոնց նախկինում գրեթե չէին տրվում շանսեր։ Ղազախների դեմ մրցավեճում հստակ զգացվում էր, որ հավաքականը լոկալ հենց այս հանդիպման համար ունի հստակ մշակված նախախաղային ծրագիր ու գիտի ինչ է պետք անել հաղթելու համար։ Այո, գրոհներ կառուցելիս, հարցակումներ կազմակերպելիս հավաքականի մոտ տեսանք հետաքրքիր լուծումներ։ Այո, հաղթել հաջողվեց, սակայն հանուն արդարության պետք է ասեմ, որ ղազախները ժամանել էին Երևան զրկված լինելով իրենց մի շարք առաջատար խաղացողներից, և այս պայմաններում այն էլ սեփական հարկի տակ նրանց չհաղթելը բոլոր առումներով ֆիասկո կլիներ, ինչքան էլ որ հանդիպումը ընկերական էր։ Ավելին ասեմ, պետք էր հաղթել ավելի համոզիչ հաշվով, բայց ունենք այնինչ ունենք։ Ի դեպ, այս խաղում մարզական բախտը մի քանի անգամ ժպտաց մեզ։ Ղազախստանը երկու անգամ դարպասաձողի ամրությունը ստուգեց, եթե այս դրվագներում գնդակը դարպաս ում հայտնվեր, հայտնի չէ խաղը ինչ վերջաբանք ունենար։ Եթե խոսենք Սլովենիայի դեմ արտագնան խաղից, ապա այստեղ նույնպես եղան հակասական տպավորություններ։ Մի կողմից հավաքականը կարգով ավելի բարձր մրցակցի դեմ հյուրընկալվելիս վատ ֆուտբոլ չխաղաց, տեղ արտեղ անգամ գերազանցեց մրցակցին, հավասարակշռություն և բալանս կար։ Խաղի վերահսկման թելը մի պահ նույնիսկ մեր ձեռքերում էր, գոլ խփեցինք և ունեցանք սուր մոտեցումներ, մյուս կողմից էլի պարտություն կրեցինք, թույլ տվեցինք մարտավարական սխալներ, և սա այն հակառակորդի դեմ մրցելիս, որի մոտ մոտիվացիայի պակաս կար, ու այնպես էլ չէ, որ Սլովենիան ամեն գնով ուզում էր հաղթել մեզ, խաղում էր զուտ խաղալու համար, ու չնշում չէր գործադրում էապես։ Սլովենիան էկոնոմ ռեժիմի վրա մեզ հաղթեց, և եթե էլի գոլ խփելու կարիք լիներ, կարծում եմ տանտերերը դա էլ կանեին։ iSport online սպորտային խանութը առաջարկում է ֆուտբոլային շապիկների բազմազան տեսականի։ Մեզ մոտ հասանելի են բոլոր գրանդակումների ամենաթարմ հավաքածուները։ Ընտրության լայն հնարավորությամբ գործում է նաև բարձրորակ տպագրություն ձեր ցանկացած անուններով ու ակումբների պաշտոնական տառատեսակներով։ Եվ սա դեռ ամենը չէ։ Ավելի մանրամասն ծանոթանալու համար անցեք ստորև տեղադրված հղումով iSport պրեմիում որակ մատչելի գներ, հոգատար սպասարկում և անվճար առաքում։ Սկսենք միանգամից հավաքական հրավիրված ֆուտբոլիստներից։ Խոսենք դարպասապահներից ու իհարկե Չանչարևիչից։ Հայկական ֆուտբոլի Սպայդերմենը Նոայի Եվրագավաթային խաղերում այնպիսի գերմակարդակ ցույց տվեց, այնպիսի սեյվեր կատարեց, այնպիսի նշաձող սահմանեց, այնպիսի գոլ խփեց, որ ուղակի հիանալու առիթ տվեց։ Չանչարևիչը այսօր ամեն ինչ է հավաքականի համար, և այստեղ երկու կարծիք լինել չի կարող։ Վերջերս կատարելապես նոր խաղամակարդակի վրա դուրս եկավ նաև մեր մյուս դարպասապահը։ Հենրի Ավաքյանի մասին է խոսքս, ով հաճելիորեն զարմացրեց ու իր խաղով տպավորեց մեզ։ Հենրին Փյունիկում մեկնարկային կազմից Բուչնևին դուրս թողեց, ահրելի աճ գրանցելով։ Նա ոչ միայն Եվրագավաթային 8 խաղի 4-ում դարպասը անառիկ պահեց, այլ նաև 5 տարվա դադարից հետո նորից ազգային հավաքական հրավիրվեց։ Այս պահին հավաքականում դարպասապահների խնդիրը կարող ենք համարել լուծված։ Խոսենք պաշտպաններից։ Կալիզիրը եւ Վաթոն իրենց ակումբներում Շվեդիայում եւ համապատասխանաբար Չինաստանում աչքի են ընկնում կայուն խաղով։ Մեկնարկային կազմերում են հանդես գալիս եւ գրեթե ոչ մի հանդիպում բաց չեն թողնում։ Նույնը ցավոք չեն կարող ասել, եթե խոսենք մեր մյուս կենտրոնական պաշտպաններից՝ Ստյոպա Մկրչյանից ու Գեորգի Հարությունյանից։ Ու եթե Ստյոպային մերթնդմերթ ընձեռում են շանսեր, ապա Գեորգին հազվադեպ է խաղաժամանակ ստանում։ Ու եթե ընդգրկվում էլ է իր ակումբի մեկնարկային կազմում, ապա միայն Գավաթային խաղերում։ Ցանկալի կլինի, որ նա հեռանակ Ռասադարից կամ այլ ակումբ տեղափոխվի հարցակալական հիմունքներով։ Ի տխրություն բոլորիս, Արտակ Դաշյանը նորից վնասված կստացավ և երկար ժամանակով դուրս մնաց խաղից։ Սա շատ մեծ կորուստ է մեզ համար։ Արտակ ջան, քեզ շուտ ապույտ ապակինում ենք մաղթում։ Փոխարենը ուժեղ մարզավիճակ է հավաքել Կամո Հովանիսյանը։ Ամենայն հավանականությամբ հենց նա էլ կփակի այս գոտին։
RPL-ում նոր սեզոնը սկսվեց, ու Նաիր Տիկնիզյանի թնդանոթը էլի ու էլի իր մասին հիշեցնել տվեց։ Համարվում է Լոկոյի լի իր ավարաչատարներից։ Նոր սեզոնում Նաիրը ձախ լոտերալից, ձախ վինգերի վերածվեց։ Ինչպես Տոտենհեմում Գարեթ Բեյլն էր, այնպես էլ Նաիրն է այստեղ։ Անդադար կեղեքում է մրցակցի աջգոտին, և նոր մրցաշրջանում արդեն 2 գոլ է խփել ու կատարել է 1 գոլային փոխանցում։ Դիրքային փոփոխությունը Նաիրի հարձակվողական պոտենցիալը էլ ավելի բացեց, էլ ավելի գունավոր դարձրեց, ինչն էլ իհարկե օգտավետ կլինի ազգային հավաքականի համար։ Ուրախացնում է, որ հայտարարությամբ տեսնում եք նաև Էդգար Գրիգորյանի և Դավիթ Դավիթյանի անունները։ Վերջինս ընդհանրապես կարիերայում լուրջ քայլ առաջ կատարեց։ Եղիշե Մելիքյանի ձեռքի տակ Դավիթյանը հասուն և կայացած ֆուտբոլիստ դարձավ։ Ունիվերսալ և մաքսիմալ աշխատասեր։ Պետրակովի դավանած տակտիկական սխեմաների մեջ Դավիթյանը կարող է հիանալի ինտեգրվել։ Կիսապաշտպանների հերթը եկավ։ Միանգամից ասեմ, որ Էդուարդ Սպերցյանը, Լուկա Զելարայանը, Վահան Բիչախչյանն ու Հովհանես Հարությունյանը իրենց ակումբներում իրապես տոն են տալիս։ Վերջինս ակումբային գրանցումը փոխելով և Արարատ Արմենիա տեղափոխվելով աճ է ապահովում ամեն օր։ Իսկ թե ինչ շքեղ գոլ խփեց Հովոն վերջերս, դա կարծում եմ շատ լավ եք հիշում։ Այն Հովոն, որը կա ներկայումս, ազգային հավաքականում կարող է ունենալ գերկարևոր դեր։ Մեր ընտրանու կիսապաշտպանության ֆլագմաններից Էդուարդ Սպերցյանը նոր սեզոնից սկսած Կրասնադարի ավակը դարձավ։ Արդեն հասցրել է խփել թե գոլեր և թե կատարել գոլային փոխանցումներ։ Ցլերի անվիճելի առաջատար և անփոխարինելի օղակ նրա համար։ Այն մտքերը, որոնք արտահայտեցի Սպերցյանի մասին խոսելիս, կարող եմ շատ հանգիստ վերագրել նաև Լուկա Զելարայանի վրա։ Չինոն Ալֆատեհում անզուգական ֆուտբոլ է խաղում։ Կարճ ժամանակում անկյունաքարային ֆիգուրի վերածվեց, ում տեղը իր ակումբի մեկնարկային կազմում կարող ենք համարել երաշխավորված։ Նախորդ սեզոնում Լուկասը 8 անգամ գնդակը մրցակիցների դարպասը ուղարկեց և նաև 9 գոլային փոխանցման հեղինակ դարձավ։ Նոր մրցաշրջանում Զելարայանը Սլավեն Բիլիչի հետ հանդերձ կփորձի գերազանցել այս ցուցանիշները։ Հետս հետ է աստիճանաբար Վահան Բիչախչյանը փոգոնի կազմում, կարծես վերջնական ամրապնդվեց։ Վահանը բարելավեց իր դիրքերը ոչ միայն խաղային առումով, այլ նաև ֆիզիկական կոնդիցիաների գործոնում։ Ակումբակիցների կողմից շատ սիրված մեր Վահանը նոր սեզոնի բոլոր խաղերում չի հեռացել փոգոնի մեկնարկային կազմից։ Այս ընթացքում 1 գոլ է խփել և իր անվանդակ գրանցել է 3 գոլային փոխանցում։ Մեր հավաքականի հենասյունը Իվուն, ցանր վնասվածքից ապակինվելով և վերադառնալով ասպարես, Ուգոչուկվուն իր տեղը նորից ցեմենտեց Ռուբինի մեկնարկային կազմում։ Վերադարձից հետո ոչ միայն բոլոր 8 հանդիպումներին մասնակցեց, այլ նաև 1 գոլի հեղինակ դարձավ։ Իվուն մեզ պետք է օդի ու ջրի պես, երբ նա խաղադաշտում է, հենակետային գոտու վերաբերյալ մտահոգությունները նվազում են առավելագույն չափով։ Ցավոք անհասկանալի վիճակ է ստեղծվել Էդգար Սևիկյանի շուրջ։ Ֆերանսվարոշի կազմում ամրապնդվել չհաջողվեց, ինչն էլ այն բանին բերեց, որ հիմա Էդգարը ունի խաղային պրակտիկայի պակաս։ Նոր սեզոնում նա ստացել է ընդամենը 8 րոպե խաղաժամանակ։ Մեծ է հավանականությունը, որ Սևիկյանը կհեռնա Ֆերանսվարոշից։ Բարձավճարով կտեղափոխվի Մոսկվայի Լոկոմոտիվ և Տիկնիզյանի հետ կդառնա խաղընկեր։ Նաիրը ձախից, Էդգարը աջից։ Վատ տարբերակ չի, ասեմ ձեզ, մանավանդ որ Էդգարը RPL-ին հիանալի է քաջազանուտ։ Արթուր Սերոփյանը վերջերս նույնպես որակական նոր նշաձող ձեռք բերեց, Եվրագավաթներում իրեն հիանալի դրսևորեց, Տուգանայինից գեղեցիկ գոլի հեղինակ դարձավ, իր ակումբում էլ ստաբիլ խաղաժամանակ է ստանում։ Սերոփյանի առաջընթացը ակներև է, ավելի հասուն ֆուտբոլ է խաղում ու չի վախենում խաղը իր վրա վերցնել։ Կարճ ասած, արժանիորեն հավաքականում հանդես գալու հրավեր ստացավ։ Ինչպես Գրիգորյանի և Դավիթյանի պարագաներում մատնանշեցի, այնպես էլ Գոր Մանվելյանի համար կասեմ։ Ուրախալի է, որ այս տղան հավաքական հրավիրվեց։ Գորը Նոայի իսկական բացահայտումներից դարձավ։ Այդքան լեգիոներների առկայության դեպքում նա գրեթե միշտ մեկնարկային կազմում է ընդգրկված։ Որակավորման փուլում 1 գոլ խփեց և 3 գոլային փոխանցում կատարեց։ Հարուստ տեխնիկայով է օժտված, լավ դրիբլինգ ունի և 1-1-ի դեմ խաղում գործում է շատ էֆեկտիվ, ինչ որ մի բան հուշում է ինձ, որ նրան խաղադաշտում անպայման տեսնելու ենք։ Որպես այդպիսին Պետրակովի կողմից, այս անգամ հավաքական է հրավիրվել ընդամենը 1 հարձակվող, իդեմս Հրանտ Լեոն Ռանոսի, ով ինչքան էլ ցավալի է ասել այդ մասին, իր ակումբում նորից զրկված է խաղային պրակտիկայից, գլխավոր մարզիչը նրան չի վստահում, ու չի տալիս շանսեր իրեն դրսևորելու համար։ Նույնիսկ այն հանգամանքը, որ միջմրցաշրջանային հատվածում Հրանտը 5 խաղում 4 գոլ խփեց, Սեոանայի որոշման վրա չազդեց, ավելին ասեմ, նա Հրանտին նույնիսկ հայտացուցակից դուրս թողեց, իսկ սա մեզ համար ստեղծում է հավելյալ խնդիր այն առումով, որ առջևի գծում Ռանոսին չկան ալտերնատիվներ։ Պետրակովը բարդ գլուխ կոտրուկի առջև է կանգնած, այլ ընտրանքը կարող է լինել հետևյալը։ Կարելի է կիրառել կեղծ 9 համարով խաղալու հնարքը, օրինակ Լուկասին կամ Սևիկյանին բարձրացնել ավելի վերև ու բերել ենթահարցակվողի գոտի, մանավանդ որ Էդգարը այդ դիրքում խաղալու փորձ արդեն ունի։ Եթե անենք այսպես, պատասխանատվության բերրի կեսը կհանենք Ռանոսի ուսերից, մրցակցի Տուգանային հրապարակում խտություն կստեղծենք ու քանակական տարբերակով կկարողանանք անցկացնել ավելի թիրախային հարվածներ։
Այս անգամ Նորբերտո Բրիասկոնը դուրս մնացել հավաքականի հայտացուցակից։ Զարմանալիորեն հրավեր չի ստացել նաև Նարե Գրիգորյանը, ով ռումինական ֆառուլում հաջող մրցելույթները ցույց տալիս։ Դե իսկ Տիկո Սաքո Խորեն Երյակից էլ չխոսեմ ընդհանրապես, քանի դեռ Պետրակովը հանդիսանում է հավաքականի գլխավոր մարզիչ։ Մեր ընտրանու դռները փակ են լինելու այս երեքի համար։ Տվյալ ցավո թեմային նորից անդրադառնալ չեմ ուզում, սակայն ինչքան հիանալի կլիներ, եթե Գազան մարզավիճակ հավաքած Տիգրան Բարսեղյանը, ով իր խաղով վարի է տալիս բոլորին ու ամեն ինչ, ով Չեմպիոնների լիգայում է հանդես գալու շուտով, հիմա հավաքական հրավիրվեր, հավատաստում եմ, մեծ առավելություն կստանայինք։ Նույնը կասեմ, եթե խոսեմ Սաքոյից, ով ֆանտաստիկ միջմրցաշրջան անցկացրեց եւ հիմա հարցակողների երաշտի պարագայում, հավանական է կարևոր դեր խաղար։ Ամեն դեպքում հարգենք մարզի որոշումը եւ այլևս չխոսենք այս թեմայով, մանավանդ որ դեռ շատ ասելու բաներ կան։ Հիմա մի փոքր խոսենք մեր մրցակիցներից։ Հակառակորդներ, որոնք շանաչում ենք շատ լավ, թե մակեդոնացիների դեմ ենք ունեցել բազում հանդիպումներ, եւ թե լատիշների դեմ ենք շատ անգամներ մրցել։ Վերջին անգամ, երբ խաղացել ենք այս մրցակիցների դեմ, երկու դեպքում էլ կրել ենք ցավոտ պարտություններ։ 2-0 հաշվով Լատվիան հաղթեց մեզ, 3-1 հաշվով էլ նույնը Մակեդոնիան մեր հանդեպ առեց։ Իդեպ, պաշտոնական խաղերում մեր վերջին հաղթանակը գրանցվել է հենց Լատվիայի դեմ մրցելիս, երբ Երևանում ծանր պայքարում վերջին րոպեներին կարողացանք հաղթանակի նժարը թեքել մեր կողմը։ Լատվիան միշտ էլ ծանր մրցակից է եղել մեզ համար։ Ամուր ընկույս հավաքական, որը պայքարել գիտի, որը կռիվ տալ է կարողանում, որը հակագրոհելուց և ստանդարտ խաղարկումներ կազմակերպելիս կարող է վատ ձևով խայթել մեզ։ Հակառակորդ, որի մոտ հիանալի է ստացվում պաշտպանվել կոլեկտիվ, քանակական և ամբոխային տարբերակներով։ Հակառակորդ, որը գործում է երկրորդ համարով, տակտիկայից չի կախվում ու իր մրցակիցներին հուներից հանել գիտի։ Այստեղ չկան աստղեր, բայց կա թիմ, որը մեկ բրունցքի վերածվելով ունակ է դառնալ իսկական պատու հաս մեզ համար։ Եթե մերոնց հաջողվի արագորեն բացել խաղի հաշիվը, ապա կարող ենք գործի կեսը համարել արված։ Ամեն դեպքում Լատվիային պետք է որ հաղթենք։ Ցավոք, նույնը չեմ կարող ասել մակերի մասին խոսելիս։ Ունենք նրանց դեմ խաղալու հարուստ փորձ։ Մեզ ամենահաճախ հանդիպող մրցակիցն է սա։ Անկախ Հայաստանի պատմության մեջ առաջին պաշտոնական խաղերը կայացել է հենց Մակեդոնիայի դեմ։ Եվրո 96-ի որակավորման փուլում, երբ 2-2 հաշիվը գրանցվեց, մակերի հետ միշտ եղել են հակասական արդյունքներ։ Մի քանի անգամ մենք ենք ջախջախել նրանց, մի շարք անգամներ էլ իրենք են տարել խոշոր հաշվով հաղթանակներ։ Ամեն դեպքում սա այն հավաքականը չէ, որը կար 7-8 տարի առաջ։ Ներկայիս Մակեդոնիան բավականին ամուր սերունդ ունենալով արդեն հասցրել է Եվրոպայում մեծ աղմուկներ բարձրացնել, հաղթել գրանդ հավաքականների, ցուցադրել ակնահաճո և մարտավարական տարբեր երանգներ պարունակող ֆուտբոլ։ Ինչի մասին է խոսքը, երբ այս հավաքականը ընդամենը 3 տարի առաջ Եվրոպայի առաջնությունում էր հանդես գալիս, այնպես որ մակերի դեմ հյուրընկալվելիս մեզ իրոք սպասվելու է ծանր հանդիպում։ Եթե այս երկու խաղերից բերենք 4 միավոր, ապա ազգերի լիգայում մեր մեկնարկը կարող ենք համարել հաջողված։ Չգիտեմ, ով ինչպես շատերը պնդում են, որ ազգերի լիգայում հաղթել պետք չէ։ Մենք էլ ենք արտահայտել նման մտքեր, որ դա նոր խնդիրներ կբերի մեզ համար, եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Սակայն հիմա չէի ուզի խոսել դրանից։ Իրականում հարցը ավելի կոնկրետ է դրված, եւ ունի խորընթարցակվող արմատներ։ Անցել է 1 տարուց ավելի ժամանակահատված, երբ Հայաստանի հավաքականը պաշտոնական խաղերում հաղթանակներ տանել չի կարողանում։ Կրկնում եմ, 1 տարուց ավելի։ Սա ոչ միայն հավեսնող է բոլոր տեսանկյուններից, այլ նաեւ չի տեղավորվում որևէ ողջամիտ բանականության մեջ։ Իսկ ավելից հավեսնողը գիտեք որն է, այն որ բոլորը անխտիր, նույնիսկ ամենագաճաճ երկրների հավաքականները սովորել են ֆուտբոլ խաղալ կամել արդյունք, բացի մեզնից, հավաքականներ անհամեմատ ավելի թույլ կազմ ունեցող, ավելի փոքր ռեսուրսներով, նրանք գրագետ մենեջմենթի, ճիշտ ռազմավարության և կարգապահության շնորհիվ, այսօր գերազանցում են մեզ։ Նրանց մոտ սիստեմ կառուցել հաջողվեց, իսկ մենք տապալվում ենք ամեն օր, անընդհատ հայտնվում ենք նույն կոտրած աշտակի առջև։ Սա նորմա է դարձել մեզ համար, ճակատագիր, կարծես հենց այդպես էլ պետք է լիներ։ Տեսեք ինչ եմ ասում, ներկա պահին էական չէ ընդհանրապես, խաղալու ենք ազգերի լիգայում, թե չգիտեմ տոնավաճառների գավաթում, հիմա հաղթանակներ են պետք ամեն գնով, իրոք դրական էմոցիաներ են հարկավոր, հասկանում եք, նոր մոտիվացիա է պետք, որը ստիպված եք լինելու ծնել այն մոխիրներից և ավերակներից, որի մեջ հիմա մենք ենք գտնվում, ավելի ճիշտ խորովում ենք դրա ընդհատակում, երկարատև երաշտից հետո արդյունք է անհրաժեշտ մեզ, հենց այդ նոր հաջողությունը, նոր ոգեշնչում առաջացնելով, կստիպի մեզ բարձրանալ գետնից, հավաքել ուժերը ու շարժվել առաջ, տվյալ պահին լուծում ենք հենց նման լոկալ խնդիր, ու եթե այս անգամ էլ ձախ ուրեմն վիրահատական ռադիկալ միջամտումներից պարզապես այլևս չենք խուսափի։ Սա վերջին շանսերից է մեզ տրված։ Օգտագործեք այն առավելագույն չափով, ատամներով կախվեք դրանից։ Օգտագործեք այնպես, որ հիասթափված և տխուր աչքերը, ձեր հաջողությունը տեսնելով, ձեր իսկ օրինակի վրա, ձեր տարբերակին հետևելով, իրենք էլ հաղթեն իրենց պատերազմներում։ Չէ՞ որ յուրաքանչյուրս ունենք մեր առանձին պատերազմը, որտեղ հաղթելու համար կռիվ ենք տալիս ամեն օր, ավելին ընկնելու տեղ ուղղակի չկա։ Սա իգիտություն բոլորին։ Լավատես եղեք, կհանդիպենք շուտով։